Իմ համար էլ է զարմանալի, ինձ էլ է շատ հետաքրքիր պատճառները, թե ինչի համար է հենց նույն օրակարգը, այլ ոչ թե լրացումով կամ գոնե այդ օրակարգի հետ կապված որոշակի պարզաբանումները. Այնուամենայնիվ կարծում եմ հենց մեր ընդհանուր ժողովի սկզբնական փուլում այդ հարցերը կպարզենք. Իմ համար էլ այդ պարզաբանման ենթակա հարցեր են, որ պետք է փորձեմ պարզել։ Միությունը հայտարարության հանդես եկավ, հարգելի դատավորներ, չտրվեք սպանալիքներին, կատարեք ձեր ճողորոշում, այլ ոչ թե սպանալիքների ազդեցության տակ։ Դուք լինելով վերակնիչ քրեական դատարանի նախագահ, սպանալիքներ եղել են, եւ Կարեն Անդրեացյանի շրջաբերականի մասին, որպես դատարանի նախագահ, նման շրջաբերական դուք ստացել եք, ներկա բացակայ է անում Կարեն Անդրեացյանը դատավորներին։ Ասել է, որ ստուգելու է նաեւ սեկտը, իմանա երկրից մեկնել են թե ոչ։ Նույնիսկ արտակարգում գտնվողները պետք է կան։ Ձեր կողմից հայտնված է, ես ինքս մամուլում եմ կարդացել կամ ձեզանից եմ այս պահին լսում որոշ մասը։ Բնականաբար, եթե այդ հարցին չպատասխանեմ, բոլորդ համար շատ պարզ է, որ քրեական վերաբերյալ դատարանի որպես նախագահ լինելով, ինձ նման հանձնարարություն ասեմ կամ նման առաջարկ ասեմ կամ նման պայմաններ ինձ չի դրվել, վերաբերյալ քրեական դատարանի որևէ դատավորից նման բան ես չեմ լսել։ Եվ կարծես թե նաև բացառում եմ, որ վերակնիչ քրեական դատարանի որևէ դատավորը դրեք ավարտեմ, ավարտեմ նման պահանջներ կայացնելը, լսել եմ մամուլից, ինչ է ձեր կողմից հրապարակում։ Հավատո՞ւմ եք, որ Կարանի Անդրեասյանը կարող է սպառնալ օրինակ դատարանի նախագահներին, դատավորներին եւ ասել, որ պետք է ոչ թե ձեր, այլ իր օրակարգով շարժվեն։ Իվերսումնությունն է հայտարարում։ Հավատո՞ւմ եք։ Միությունն է հայտարարություն տարածում, պարոն Պապան, այսինքն միությունը ապա։ Ես էլ սովորական մասնակ եմ համարել ժողովրդի, եթե ձեր մեջ որպես մամուլի աշխատող, հա, որպես լրագրող, եթե կա այդպիսի հավատ, ուրեմն չէ, ուղղակի դուք առանց միջապ նույն տոկոսով իմ մոտ, եթե չկա, ուրեմն իմ մոտ էլ չկա։ Պապան, ուղիղ առնչվում եք Կարեն Անդրեասյանի հետ եւ դատական համակարգի անդամ եք, նայել ՎԴԽ-ի նախագահն եմ, ուղիղ առնչվում եք։ Հարգելի ասեմ, ցանկացած մարդ, եթե ով ընդունակ է սպառնալիքներ ներկայացնելու կամ ով ընդունակ է սպառնալիքներ չներկայացնելու, այլ ավելի ժողովրդավար լինելու, դա բոլորի նկատմամբ չի կարող գործել։ Այսինքն յուրաքանչյուր անձ, ես Պաշտոնյանների մասն եմ խոսում, յուրաքանչյուր անձ ինքն է թույլ տալի իր հետ սպառնալիքի լեզվով խոսեն, թե իր հետ սպառնալիքի լեզվով չփորձեն խոսել։ Իմ հետ կոնկրետ Կարեն Անդրեասյանը սպառնալիքի լեզվով երբևէ չի խոսել, այդպեսի փորձել երբևէ չի։ Պապան, մամուլում հրապարակումներ եղան, որ ձեզ փորձում ես վերային դատավորով փոխարինել, ժողով է եղել բարձրագույն դատական խորհրդում, այս մասով ի՞նչ է քննարկել։ Ես այս մասով նախորդ անգամ էլ մեր հարգելի քնարի հարցին պատասխանեցի, որ հետագա եմ այդ մասին կխոսենք, այս պահին ես ցանկանում եմ լռել։ Չէ, դեռևս չի եկել։ Ձեր խոսքի հաշվի չեք հերքում։ Ես ցույց տալու եմ, այսինքն ասում եմ, պետք է դու ներկայացնեք այդ նման բանը, ճիշտ է, կերպակա չի պատրաստվում։ Ես չհասկացա ձեր հարցը, անկեղծ ասած։ Ասում էին այդ հրապարակումը հիմք է դատախազությունում վարույթ հարուցելու։ Հարցամ դիմել են արդեն դատական։ Դուք դիմել եք Անի Վերակնիչ, Արաֆի Աստանյանը փաստաբան հաղորդում է մեկը։ Ես ձեզ անկեղծ եմ պատասխանում, ինչ մամուլում գրված է դրանից եմ տեղյակ, հաղորդման կապակցությամբ, հաղորդման ընթացքի կապակցությամբ, եթե չեմ սխալվում լրագրողներից որևէ մեկը ԱԱՑ-ին հարցադրում կատարել, պատասխանել են, նույնպես բացառապես մամուլի տեղեկատվությունը ավելին չեմ կարող ձեզ ասել։ Ծառայության վերջին հարցը, ի վերջո կրկին օրակարգը նույնն է եկել, դուք պետք է ներսում հարց բացնեք, հարցը ակնհայտ է մեկ բան, օրակարգը բերել են հին սկզբունքով, հարցը բարձացնել է ինչ որ իրավիճակ փոխելու է եւ դուք կոնկրետ ինչ քայլեր եք դիմելու։ Մենք ընդամենը պարզաբանում ենք պահանջելու, ներողություն, պարզաբանում ենք պահանջելու, կոնկրետ ես իմ անունից խոսեմ, ոչ թե անունից, թե օրակարգը ինչ է երկու հարցով, ինչու երրորդ հարցը չի։ Ներառված օրակարգի նախագծում ավելի ճշգրտենք, քանի որ դատավորների մեծ մասը գրեթե մասնակիցների կողմ են քվեարկել պատճառները հասկանալու համար։ Այս պահին իմ համար էլ անհասկանալի, երբ որ հասկանալի լինի, հարցադրում կտրվի ձեր կողմից, անպայման անկեղծ եմ պատասխանում։ Պապոյան եւ Ռուբիկ Մխիթարյանը կարծես ձեր վերաբերյալ, այսինքն ձեր վերաբերյալ չէ ուղղակիորեն, բայց ասում են, որ իրեն շատ գործեր են մակագրվում, դուք պարաբանել եք անկեղծ ասած, ինձ համար այնքան էլ հասկանալի չէ, թե մանրամասն կբացատրեք ինչ է կատարվել։ Հարգելի Արաս, ես չեմ մակագրում գործեր, շատ շատ չնչին տոկոս է, որը որ դատանի նախագահն է,
մակարդություններ կատարում, այս պահին ես չպարզաբանեմ է դրանք, որ ինչպիսի գործերն են, համակարգիչն եմ մակարդում, ես արդեն գրեթե դժվարանում բերել, բայց 6-7-8 տարի է, որ համակարգիչն եմ մակարդում, ես երբևէ այդպիսի դեպքի չեմ հանդիպել, թե որպես դատարան նախագահ, թե որպես դատավոր, որ համակարգիչը ինչ-որ տոկոսային սխալմունք է լինում, եթե լինում է շատ քիչ, դրա ամբողջ տոկոսներ, որը որ քանակական, որակական որևէ նշանակություն չունի։ Իսկ համարում եք, որ այս գործընթացները Մխիթարյանի գրությունը եւ այլն պատակ հետապնդի ձեզ, որ ձեր որպես դատարանի նախագահի լիազորությունները դադարեցնելու, որտեղ այդպիսի կարգապահական ուժի տեսակ կա այժմ։ Ոչինչ չեմ բացառում ես ինքան։ Շնորհակալություն։ Thank you.